Սահմանազատման եւ սահմանակրծման աշխատանքները սկսելու հարցով Հայաստանի ճիշտ որոշման նախապայմաններու շուրջ կարծիքներու փոխանակում Նիկոլ Փաշինյանն ու Արմեն Սարգսյանը հանդիպում ունեցած են։ Հայաստանը կարևոր կնկատի Եվրասիական տնտեսական միության համար գազի ընդհանուր շուկայի ձևավորումը, Փաշինյան ելույթ ունեցավ Եվրասիական տնտեսական բարձրակարգ խորհրդի հերթական նիստին։ Մարդու իրավունքներու եվրոպական դատարանի Հայաստանի ներկայացուցիչը վեհաժողովի զեկուցողին հետ կարևոր նկատած է հայ քերիներու վերադարձի հրադադությունը։ Ոչ կնենք Թուրքիո հրաժարել ցեղային կորձոնը որպես աշխարհակաղակական կորձիկ օգտագործելու քաղաքականութենեն, ասավ Մարիա Զախարովան։ Լիտվացի խորհրդարանականները մտահոգություն հայտնած են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև լարվածության գաբակցությամբ։ Մեր երկրի մեջ այսօր հաստատված հետակաժարի հիվանդության 140 նոր դեպք, առողջացած է 484, մահացած 7 անձ։